Հուլիսի 2-ին Գեղարքունիքի մարզում մեկնարկեց 2015 թվականի ամառային զորակոչը։ Զորակոչի առաջին փուլում Գավառի զինկոմիսարիատից հայկական զինված ուժեր զորակոչվեցին 27 նորակոչիկներ։ Մեկնումից առաջ նորակոչիկները ևս 1 անգամ զինկոմիսարիատում անցան լրացուցիչ բժշկական զննություն, ապա զրուցեցին Գավառի տարածքի զինկոմ Արմեն Հովսեփյանի հետ, ով նորակոչիկների հետ խոսեց բանակային պայմանների և ծառայության մանրամասների մասին։ Արմեն Հովսեփյանը միևնույն ժամանակ տեղեկացրեց, որ այս տարի Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի անմիջական հրամանով ամառային զորակոչն ուղեկցվելու է ռազմահայրենասիրական մի շարք միջոցառումներով, և մինչ կենտրոնական հավաքատեղի հասնելը նորակոչիկները ունենալու են հագեցած օրակարգ, նպատակը նրանց մոտ հայրենիքի ու բանակում ծառայելու նկատմամբ պատասխանատվություն ու սերսերմանելն է։ Պաշտպանության նախարարի հրամանով մեր նորակոչիկները բոլորը, ոչ միայն այսօրվա, այլ բոլորը, ինչքան որ ամառային զորակոչում պետք է զորակոչվեն հայոց բանակ, շարժվելով զինվորական կոմիսարիատից գնալու են Երևան քաղաքում, այցելելու են Մատենադարան, այնտեղից պատմության թանգարան, հետո Ծիծեռնակաբերդ, նոր հավաքակայան։ Նպատակը հայրենասիրությունը ավելի սերտելու, որպեսզի պատկերացում ունենան մեր պետության արժեքների, թե ինչի համար են իրանք ծառայում և ինչ են պաշտպանում։ Գավառի զինկոմիսարիատից նորակոչիկները ուղևորվեցին դեպի Գավառի կենտրոնական հրապարակ, որտեղ ծաղիկներ խոնարեցին հայոց մեծ եղեռնի անմեղ նահատակների և հայրենական մեծ պատերազմի զոհերի հիշատակն ավերժացնող հուշարձաններին։ Այստեղ նրանց միացավ նաև Գեղարքունիքի մարզպետ Ռաֆիկ Գրիգորյանը, և նորակոչիկների հետ մասնակցեց Գավառի Սուրբ Աստվածածին եկեղեցում կազմակերպված օրհնության կարգին, որը մատուցվեց ձեռամբ տեր գնել քահանա Մարտիրոսյանի։ Շատ սիրելի նորակոչիկներ և ծնողներ, ևս մեկ անգամ առիթ ունենք միասին մեր եկեղեցուց ներս, եկեղեցու կամարներից ներս, Սուրբ Սեղանի առջև, մի տեսակ ձեզ հետ միասին ուխտ կապելու, ուխտ անելու, այլևս ավանդությունը դարձել նորակոչիկների առաջին խումբը, երբ որ մեկնում է դեպի բանակ, դեպի հայրենիքի սահմանները պահպանելու, ուրեմն շատ նվիրական ու գեղեցիկ է, որ եկեղեցուց ենք ճանապարհում ձեզ։ Ուրեմն իր խորհուրդ ունի եկեղեցին, իր խորհուրդ ունի այս հավաքը, որ եկեղեցու մեջ մենք միասին հիմա պիտի աղոթենք, պիտի խնդրենք ամենակարող Աստծուց, որպեսզի Աստված մեր երկրի սահմանները ամուր պահի, խաղաղ պահի, անամփ պահի, որպեսզի դուք էլ ձեր նախանձախնդրությամբ, ձեր հայրենասիրությամբ փայլեք, զորանաք, փորձառություն ձեռք բերեք հայրենիքի պաշտպանության հարցում, որպեսզի մեր գողտրիկ այս շքնաղ երկիրը ուրեմն կարողանա իր ընթացքը ապրել ձեր ծնողներով, ձեր ապագայում, ձեր ընտանիքներով։ Թող Աստված ձեզ պահապան լինի, սիրելի նորակոչիկներ, մենք անկեղծորեն հպարտ ենք և ուրախ ենք ձեզ տեսնելով եկեղեցու մեջ, անկեղծորեն և հպարտ ենք, որ իրապես ունենք երիտասարդներ, որոնք որ նախանձախնդրորեն կարծում են, պիտի պահպանեն, պաշտպանեն իրենց ծնողներին, իրենց ընտանիքները, և մենք էլ հարատև աղոթքի մեջ պիտի լինենք ձեզ համար, որպեսի խաղաղ ծառայեք, որպեսի ձեր զենքերը երբեք ու երբեք չճայթեն, կամ էլ եթե կճայթեն, եթե կկրակեն, միայն հմտանալու համար։ Նորակոչիկներին բարի ճանապարհ ու բարի վերադարձ մաղթեց նաև մարզի ղեկավարը, իր խոսքում նշելով, որ հայոց բանակում ծառայելը պատիվ է յուրաքանչյուր հայ պատանու համար։ Հաջողություն եմ ցանկանում ձեզ, ամուր եղեք, ուժեղ եղեք, իմացեք, որ ծնողները, պետությունը, իշխանությունները ձեր կողքին են, իհարկե դժվարություններ կան, մենք դեռ պատերազմը չենք ավարտել, մեր սահմանները օրեցօր ամրանում են, դուք անելիք շատ ունեք, նայելով ձեր դեմքին տեսնում եմ, որ ամեն մեկի մեջ կա և ցանկություն, և հայրենասիրություն, և դուք էլ սպասել եք այս օրվան, որպեսզի ինքնական գնաք ծառայեք Հայաստանի Հանրապետության։ Ցավոք սրտի ձեր ծնողների, պապերի բաղջ վիճակվեց մեր սերնդին ծառայել հայկական բանակում, դա մեր պապերի, մեր հայրերի, մեր երազանքն ա եղել, որպեսզի ունենանք պետականություն և ծառայենք։ Հայ ավարտելուց հետո ավելի քաչ կգիտակցեք, ինչ է նշանակում պետականություն, ինչ է նշանակում ծառայել
Հայաստանի Հանրապետությանը։ Սիրելի ծնողներ, ես ձեզ բոլորի համբերություն եմ ցանկանում։ Նորից եմ կրկնում, հասկանում եմ ձեզ և գիտակցում ենք այս պահը, բայց դուք հպարտ եղեք, ամուր եղեք, իրականում դուք հերոս եք, որովհետև ծնել եք այսպիսի զավակներ, դաստիարակել եք այսպիսի զավակներ և նրանք այսօր գնալու են պաշտպանելու մեր անդորը, պաշտպանելու մեր հայրենիքը։ Ձեզ հաջողություն, սիրելի բալիկներ, բարի ծառայություն։ Նորակոչիկները, նրանց ծնողներն ու հարազատները, մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչները միասին եկեղեցու կամարների ներքո մասնակցեցին տերունական աղոթքին։ Առավել դեր պայա պահպանյայվորնի առաջի կացյալ նորակոչիկ ծառայքս կոտեր և զամենայն հարազատը Սնթովանյավ Սուրբ և պատվական Խաչիվտքովի խաղաղության։ Բերգի երևել է վաներևույթ թշնամվույն, արժանավոր յագուհությամբ փառավորելս քեզ ընդորի ընծրբող վույթ, այժմ և միշտ և ավիդյանը սավիդինից ամեն։ Ձեզ բարի ծառայություն սիրելիներս, Աստված ձեզ հետ լինի։ Ապա մեկնարկեց տոնական միջոցառումը, որի ընթացքում նորակոչիկներին հայրենասիրական խորհրդ ու ռազմաշունչ կատարումներով ողջունեցին Գավառի կրթամշակութային հաստատությունների սաները։ Բոլորիս երեխեքին էլ թող առողջություն լինի, որ գնան ծառայեն մեր Հայաստանի տերիտորիան պաշտպանեն, որ մենք էլ արխային ստեկորան քնենք շերները։ Զուռնայի ուրախ երկու պարի ներքո շարունակվեց միջոցառումը, որից ոգեշնչված նորակոչիկները խոստովանեցին, որ բանակ են գնում բարձր տրամադրությամբ ու հայրենիքը պաշտպանելու մեծ պատրաստակամությամբ։ Մեր բոլոր տղաներին ցանկանում եմ բարի ծառայություն, իրենց ծնողներին եմ համբերություն ցանկանում, էլի առողջություն եմ ցանկանում ու իրենց էլ լավ ծառայություն եմ ցանկանում, թող ամփորձան կանացնեն իրենց ծնողներին։ Նորակոչիկ Արթուր Սարգսյանը, ով բնակվում է Ռուսաստանի Դաշնությունում, հատուկ եկել է Հայաստան ծառայության մեկնելու և հպարտությամբ է ասում այդ մասին։ Եկել եմ Ռուսաստանից, որ ծառայեմ հայրենիքիս, ես դրանով հպարտ եմ, որ պաշտպանեմ իմ հայրենիքը։ Ես կմաղթեմ իմ զինակոչ ընկերներին, որ նրան խելոք և լսեն իրանց համաձայնին, որ ասնեն իրանց ընտանիքին։ Հայաստան աշխարհին խաղաղություն, նորակոչիկներին էլ բարի ծառայություն մաղթեցին նրանց ծնողները, տատիկները, պապիկներն ու հարազատները։ Տղայիս եմ ճանապարհում, հույսով եմ, որ մեր բոլոր հույսերը կարդարացնեմ, բոլոր երեխաները և ոչ միայն իմ երեխան, ինչ ասեմ, իրանց առողջություն, երջանկություն և բարի ծառայություն։ Ճանապարհում եմ որդուս, իրան օրենսդրություն է լինի, հուսով սոլդատ տղերք է։ Ես կցանկանեմ մեր երկրի խախանդությունը լինի, օրհնությունը լինի, մեր սոլդատները իթանկա, բարի վերադարձ։ Թորնիկիս եմ ճանապարհին, պարգևում եմ, որ ծառայե իր հայրենիքին, ինչպես կարգնա, ինչպես պետքա։ Ես ուրախ տրամադրությամբ եմ ուղարկում, որտեվ վստահ եմ իմ թորնիկի վրա։ Ցանկանում եմ չոր աշկերով, էթալ չոր աշկերով ծնողդ իմ ավարա, թող բարի ծառայություն լինի բոլոր երեխեքին, ծնողներին աջողություն լինի, ոմ բորձանք դիմավորեն։
Տոնախմբությամբ երկու պարով լավագույն ցանկություններով մեկնարկեց Գեղարքունիքի մարզի ամառային առաջին զորակոչը։ Նորակոչիկներին բանակ ճանապարելու էին եկել մարզային և քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ, նրանց ցանկանալով բարի ծառայություն և բարի վերադարձ։ Իրենց հերթին նորակոչիկները բանակ մեկնեցին բարձր տրամադրությամբ, խոստանալով ամուր պահել մեր երկրի սահմանները։ Բարեմաղթանքներին սիրով միանում է նաև Քյավառ հեռուստաընկերությունը, նորակոչիկներին ցանկանալով բարի ծառայություն ու բարի վերադարձ։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Գեղամա օր։